Զարթնար Վարդան, նվեր եմ առել։ Ում, ինձ։ Չէ, սիրածիս, բա քեզ ում, տղամարդու բան ա, ում պտի առնեի։ Ի, հա, քեզ, կյանքս։ Չգիտեի, որ հավաքածուն առնեի, երկուսն է առա։ Անիմաստ ծախս ես տեսե։ Անիմաստ մեր հարսանիքի ծախսն էր, որ ամուսնացանք։ Նվեր ա, ռոմանտիկա ա, մի քիչ, բա, արի նայի, շնորհակալություն կասես։ Մորուքի խնամքի համար սենց լավ բաներ ա։ Մորուքիս ինչ էր եղե, ինձ պետք չէր։ Վարդան, ոնց որ խոտի թեզի հետ քնեմ։ Միշտ մեջքս ծակծկել ես։ Է։ Սի չոտ գնաս սանրելու համար, ստեղ խնամքի համար ամեն ինչ կա, սենց սիրուն շամպունն ա, բանը, դե այսօր մեր ամուսնության օրն ա, էլի, ասեցի քեզ Ոնց նվեր ա։ այսօր է։ Ո՞ւր ես գնում։ Առաջի բուժօգնության բանը, տուփիկը բերեմ, հեսա դանակը կողմեմ փորդ։ Էն որ վաղը ավտոյիդ յուղը փոխելու օրն ա, անտիֆրիզը փոխելու օրն ա, էդի հիշում ես, բայց որ էս ոսկին բերել եք ձեր տուն, էդի չես հիշում։ Դե մտքիցս թռել էր։ Մտքիցդ թռել էր, հեսա գլուխդ ա վզիցդ թռնում, սրան արժանի չես, ես կտանեմ։